Շատ եմ ուզում, որ գանք ապրենք եւ իմ երեխաները վայելեն այս ամեն ինչը։ Գոհ եմ ամեն ինչից։ Պատուհանների մասով մոտ 2 ամիս առաջ որ եկել ենք, հիմա ավելի շատ են տեղադրված։ Մուտքի դուռը տեսանք ներսում։ Այ լավն էր։ Բավականին հավանեցինք, ամուր էր, մետաղական եւ գեղեցիկ էր։ Նախորդ անգամվա համեմատ բավականին առաջընթաց կա։ Միջբակային հատվածը շատ գեղեցիկ է։ Մենք էլ վիզուալ որ տեսնում ենք, ամեն ինչը որակապես բարձր մակարդակի վրա է, բնական կանաչ է ամեն ինչը, ամեն ինչը շատ տենց լավ մտածած է, բազալտե սալիկները այդ, չգիտեմ, խոստանում է տենց երկար ժամանակվա կյանք, մեր ընտանիքը գոհ է։ Տեմպը միանշանակ գոհացնում է, այսքան մեծ ծավալի աշխատանք կատարելը իրոք աննախադեպ է Հայաստանի մասշտաբով, քանի որ մենք գիտենք, որ ամենամեծ կոմպլեքսն է այս պահին նորակառույց, որ իրականացվում է Հայաստանում, շատ պատասխանատվությամբ է կառուցապատողը մոտեցել հարցին, ինչը ինձ շատ գոհացնում է, շատ շնորհակալ եմ։ Ինձ թվում է Երևանը արժանի է նմանատիպ արժանավայել թաղամաս ունենալու, որտեղ կյանքի եւ կենսագործունեության լավագույն պայմանները կլինեն։ Իսկ շատրվանի մասով իհարկե հրաշալի կլինի երեկոյան գալ եւ մեր հանգիստը, հա, վայելել նման հզոր կոմպլեքսի մոտ։ Շատ գոհացուցիչ է, առաջի անգամ եմ ստեղ ելնում։ Ով որ կառուցում է, շատ լավ է կառուցում։ 4 տարվա մեջ էս ձևի այգի, եթե կնկարեք ընդհանուր, թող մարդիկ տենան, էսի մի հատ քաղաք է քաղաքի մեջ։ Շատ լավ է, ամեն ինչ լավ է, գոհացնում է։